Varelses, ես Անին Նավասարդյանն եմ, ներկայացնում եմ Արևմտյան Հայաստանի մշակույթի նախարարությունը։ Այսօր մենք խոսելու ենք հայկական լեռնաշխարհի հայկական լեռնաշխարհում հայերի բնիկության ու իրենց մշակույթի մասին։ Ուզում եմ նշել մի շատ կարևոր փաստ, որ ինչքան էլ փորձեցին կոտորածների, ցեղասպանության միջոցով բնաջնջել, ոչնչացնել, վերացնել մեր մշակույթը ու մեր ժողովուրդը, այնուամենայնիվ մենք շարունակում ենք ապրել, ստեղծագործել, ու դա անհերքելի փաստ է մեր ժողովրդի այս տարածաշրջանում բնիկ լինելու ու խորը, շատ խորը արմատներ ունենալու մասին։ Ցեղասպանությունից հետո Արևմտյան Հայաստանից Արևելյան Հայաստան եկած մարդիկ երբեմն նույնիսկ ամբողջ իրենց գյուղով տեղափոխված մարդիկ, հայերը, իրենց հետ բերեցին նաև իրենց մշակույթը՝ Մուշի, Սասունի, Շատախի, այդ երգերը, այդ ասքերը, ժողովրդական առակները, դրանք անմիջապես կապված են այդ երկրամասի բնության հետ, սարերի, ձորերի, ջրերի, կենցաղի։ Փաստորեն, Արևմտյան Հայաստանի մի գողտրիկ երկրամասի մշակույթ տեղափոխվել է Արևմտյան Հայաստան ու շարունակում է իր կյանքը, իր երկրորդ կյանքն է ստացել Արևելյան հատվածում ապրող ժողովրդի, էլի բնիկ ժողովրդի մոտ։ Մարդիկ վերցնում են այդ երգերը, երգում, սովորեցնում դպրոցներում, պարերն են պարում։ Ես ուզում եմ շեշտել Կարին ազգագրական խմբի գործունեությունը Գագիկ Գինոսյանի գլխավորությամբ, որոնք ամեն ամիս մեկ օր մեծ տոնախմբության միջոցով փորձում են այդ պարերը տարածել ժողովրդի մեջ, ու մարդիկ մեծ սիրով պարում են, սովորում են, ու կարևոր չէ ինչ տարիքի են, մեծ ու փոքր, իրար ձեռք բռնած պարում են քոչարիները, մեր տարատեսակ կանացի ու տղամարդկանց տարբեր ծիսական պարեր։ Շատ տարբեր արվեստագետներ, երաժիշտներ փորձում են մշակել այդ երգերը տարբեր ոճերի մեջ՝ ռոք, ջազ, դասական ու նորովի ներկայացնել։ Արևմտյան Հայաստանում էլ, ինչքան էլ որ ճնշումները շատ են թուրքական կառավարության կողմից, էլի կան արվեստագետներ, որ անկախ ամեն ինչից, անկախ կառավարության կողմից տարածվող վատ վերաբերմունքից, էլի իրենց արյան կանչին հետևելով այդ երգերը փորձում են հողի տակից հանել ու նորովի մշակելով մատուցել մեզ։ Արևմտյան Հայաստանում ապրող այն հայերը, ովքեր որ գիտեն, որ իրենք հայ են, ու իրենց պապերից, իրենց ծնողներից լսել են կամ իրենց ժառանգված երգեր, ասքեր ու բանաստեղծություններ գիտեն, ինչի՞ չէ, պարեր, խնդրում ենք ձայնագրել, թեկոս ոչ պրոֆեսիոնալ հեռախոսներով, որ ցանկացած մեկը մեզնից ունի, և ուղարկել մեր հասցեին, որ դուք կտեսնեք մեր էկրանին։ Դրանք մեզ համար շատ կարևոր, շատ թանկ, անգնահատելի նյութ են, փաստեր են, որոնց հետ մենք պետք է աշխատենք ու որոնք պիտի ծառայեն ապացուցելու մեր ժողովրդի բնիկությունը այս տարածաշրջանում ու
ցույց տալու ամբողջ աշխարհին, թե ինչքան կարևոր է պահել ինչ գանձեր մենք ունենք իրականում ու ինչքան կարևոր է պահել ու պահպանել այդ գանձերը ստեղծող ժողովուրդներին։ Շնորհակալություն, մաղթում ենք հաջողություն։